Արվեստի կենտրոնում Շուշիի 25-ամյա պատմությունն է 1992 թվականից մինչև այսօր։ Ցուցահանդեսը կոչվում է Իմ Շուշի, այստեղ ներկայացված են Ռուբեն Մանգասարյանի, Հակոբ Բերբերյանի, Մաքս Վասլյանի, Հակոբ Պողոսյանի, Մուշեղ Գասպարյանի և Վահագն Գրիգորյանի վավերագրական և գեղարվեստական աշխատանքները։ Հատկանշական է, որ լուսանկարներում նաև Շուշիի ազատագրման ռազմագործողությունն է։ Լուսանկարիչներից երկուսին բախտ է վիճակվել ազատարարների հետ մտնել քաղաք ու անմահացնել պատմությունը։ Սահակի Ռումեն Մանգասարյանը, որը հենց գիշերը, հա, Շուշի ազատագրման գիշերը մտավ զինվորների հետ եւ վավերագրեց ամբողջ իրավիճակ, այսպես ասած, եւ Մաքս Վասլյանը, իրենք երկու տարբեր ուղություններով մտան, մենք 4 ուղություններով ենք չէ բարձրացել Շուշի։ Ուրեմն 4 լուսանկարիչներ կային, բայց Մաքս եւ Ռուբենը վավերացրեցին այդ ամբողջ գիշերվա, կարելի ասել այնց հաղթանակի գիշերը վավերացրեցին։ Իսկ հետո արդեն եկավ 93-4 և միացան շատ լուսանկարիչներ, սկսեցին վավերացնել։ Իմ Շուշի խորագրով լուսանկարների ցուցահանդեսը բացվել է Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության և Արտ PR ընկերության համագործակցությամբ։ Ցուցահանդեսի առաջին այցելուների շարքում Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարար Նարինե Աղաբալյանն է բերդաքաղաք այցելած հյուրերի հետ։ Գուրգեն Մելիքյանին լուսանկարները տանում են հիշողության գիրկը, հուզմունք ու նաև ուրախություն կա այս լուսանկարներում։ Ամենադառը ժամանակներում եղել եմ Շուշիում, այն ժամանակ, որ մեր սրբագույն վայրը գրադներով է լցված։ Պատիվ եմ ունեցել կարող Քյաքեջյանին բերել առաջին անգամ, որ զոհվեց Արցախում, Ամերիկայից էր, և այսօր պատիվ ունեմ տիկին նախարարի հետ դիտելու այս նկարները, որ ինձ շատ բան է ասում, և շատ պարտավորեցնում։ Ամեն մի հայ դիտելով պետք է ինքը պարտավորվի և երդվի, որ զենքը վայր չի դնելու։ Դեկուս ոգեղ են զենքը, չպետք է վայր դնենք, որտեղ մենք հաղթած ժողովուրդ ենք։ Իմ Շուշի խորագրով լուսանկարների ցուցահանդեսին այսօր կայացել է նաև համանուն պատկերագրքի շնորհանդեսը։ Բացառիկ պատկերագրքում զետեղված լուսանկարների զգալի մասը հրապարակվել է առաջին անգամ։ Նախաձեռնողներն այսպես իրենց խոնարհումն են բերել Շուշիի ազատարար հերոսներին թարմացրել հայոց պատմության հաղթական այս էջը։ Վստահ են, որ լուսանկարներն օգնելու են արտերկրում ապրող արցախցիներին վերադառնալ հայրենիք։ Գուցե եւ այս պատկերագիրքը, չգիտեմ, որևէ արցախցու ձեռ ընկնի, որը Ռուսաստաններում է, Եվրոպաներում, ինքը ուղղակի վեր կենագա իր երկիրը շնացնելու եւ Շուշին ի վերջո վերաբնակեցված տեսնելու։ Ուրեմն արվեստի միջոցով, լուսանկարների արվեստի միջոցով մենք ուզում ենք դա անել, որ վերադարձեք Շուշի, որտեղ Շուշին կա, եւ այդ օրը ուղղակի հենց այնպես չէր, դա արվեց, որպեսզի մենք հետո ապրենք Շուշիում։ Իմ Շուշի լուսանկարների ցուցահանդեսը բաց կլինի մինչև մայիսի 11-ը։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Օր Կիրակի։